Բարոյս արգել է դեպորտը, մենք շարունակում ենք արվորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մեթերում, մենք այսօր կքննարկենք Արայիկ Հարությունյանին, ում մասին այսօր արդեն մամուլը գրեց, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախագահի թեկնածուն է եւ ամենայն հավանականությամբ հենց ինքն էլ կընտրվի Հայաստան Հանրապետության նախագահ, եթե ֆորս մաժորներ չլինեն, իհարկե շատերը կարող են կարծել, որ ինչ կարիք կա քննարկել Արայիկ Հարությունյանին, եթե վարչապետը Նիկոլ Փաշինյանը, բայց ես կարծում եմ առաջացություն կա քննարկել, քանի որ Արայիկ Հարությունյանի կերպարը, իր նախկին գործունեությունը մեզ թույլ են տալու որոշակի եզրահանգումներ անել։ Նախ սկսենք նրանից, թե ով է Արայիկ Հարությունյանը։ Արայիկ Հարությունյանը սովորել է Երևանի պետական համալսարանում, հետո Ռուսաստանի Դաշնությունում է սովորել, մասնագիտությամբ արաբագետ է եւ դասավանդել է Երևանի պետական համալսարանում եւ դասավանդելուն զուգահեռ նաեւ քաղաքական գործունեությամբ է զբաղվել, ինչպես նաեւ աշխատել է լրատվական կայքերում, լրատվական կայքերի հիմնականում արևմտյան կողմնորոշում ունեցող Առաջին ԷՄ եւ Արարատ Նյուզ։ Արայիկ Հարությունյանը նաեւ աշխատել է Հելսինկյան ասոցիացիայում, սա արևմտյան ֆինանսավորմամբ պահվող հասարակական կազմակերպություններ, եւ ամբողջ իր գործունեությունը պրոարևմտյան, հակառուսական այս ծիրի մեջ էր, եւ Արայիկ Հարությունյան հենց այսպես էլ պատկերվում էր։ Մինչեւ 2018 թվականի իշխանափոխությունը քաղաքական դաշտում Արայիկ Հարությունյանը որպես այդպիսին ազդեցիկ քաղաքական գործիչ չէր, երևացող քաղաքական գործիչ էլ չէր, այո, գիտեին ոմանք իրեն, մարդը, այսպես ասած, գլուխը կախ Ալեն Սիմոնյանի ձեռքի տակ աշխատում էր եւ նաեւ զբաղվում էր ինչ-որ հասարակական գործունեությամբ, իսկ իր հասարակական գործունեության հիմնական ուղղությունը հակառուսականությունն էր, եւ նաեւ հիմա խոսքիս հետ գնացող կադրերը նաեւ դա կփաստեն, Արայիկ Հարությունյանը քաղաքացիական պայմանագիր կուսակցության մի շարք անդամներ հաճախ դուրս էին գալիս Երևանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դիմաց եւ բողոքում էին տարբեր առիթներով, եւ իրենց հակառուսականությունը այնքան խորն էր նստած, որ ամենաաբսուրդային առիթներով անգամ իրենք բողոքում էին Ռուսաստանի դեսպանատան դիմաց, մասնավորապես Ռուսաստանում անցկացված ընտրությունները ճանաչում էին կեղծված եւ դրա դեմ էին բողոքում, Ռուսաստանում ձերբակալված քաղաքական գործիչների ազատության համար էին դուրս գալիս բողոքի, այս պահին գնացող կադրերում Արայիկ Հարությունյանը եւ քաղաքացական պայմանագիր կուսակցության մի շարք անդամներ բողոքում են Ռուսաստանի դեսպանատան դիմաց Ալեքսեյ Նավալնի ձերբակալության կապակցությամբ։ Ոստիկաններին խնդրենք հեռանան, փորձենք բարձրացնել վինապորությունների մասին, որոնք տեղի են ունենում Ռուսաստանում այս վերջին օրերին, հատկապես ընտրություններից առաջ, երբ խախտում են մարդու իրավունքների հնար ազատությունները, բոլորը սահմանափակվում են, հարավոր մարդիկ ձերբակալվել են, շատ հայտնի ընդդիմադիր գործիչներ են ձերբակալվել, բլոգերներ, այս ամեն ինչի մասին փորձում ենք այս միջոցով նաև մեր բողոքի ակցիան, բողոքի ձայնը բարձրացնել հենց Ռուսաստանի դեսպանատան դիմաց ռոպեր։ Իրենց անգամ բողոքները Ռուսաստանի դեսպանատան դիմաց հաճախ որևէ կապ չունեին Հայաստանի շահի հետ, այսինքն դա Հայաստանի հետ կապ չուներ, հայերի հետ կապ չուներ, իրենց հետաքրքրության տիրույթում չպետք է լիներ, եթե իրենք արևմտյան ազդեցության գործակալներ կամ հենց ուղիղ գործակալներ չլինեին, որոնց հիմնական թիրախը Ռուսաստանի Դաշնությունը չլիներ եւ հայ-ռուսական հարաբերությունների փչացումը չլիներ։ Սա շատ կարևոր է արձանագրել, որովհետեւ մի իրավիճակ է դուրս գալ, այո, բողոքի Ռուսաստանի կամ ցանկացած պետության դեսպանության առաջ եւ բողոքել որևէ երևույթից, որը վնասում է Հայաստանի շահերին, վնասում է հայերի շահերին, դա հասկանալի է, բայց անտրամաբանական է, երբ որ ասենք Ռուսաստանում տեղի ունեցող ընտրությունների կապակցությամբ Հայաստանում
գործունեություն ծավալող քաղաքական հասարակական գործիչները դուրս են գալիս բողոքի եւ հայտարարում են, որ այդ ընտրությունները կեղծված են։ Նույնքան անտրամաբանական կլինի, եթե այսօր մարդիկ ասեն գնան եւ Բայդենի իր երկրի ներսում իր քաղաքացիների համար նախատեսված որևէ որոշման, որևէ միջոցառման դեմ բողոք իրականացնեն, երբ որ իրենք ուղղակի չեն հանդիսանում Միացյալ Նահանգների քաղաքացիներ եւ ըստ էության դա իրենց չպետք է վերաբերվեր, սա նման դեպքերում կարելի է վստահ լինել, որ այս մարդիկ Ռուսաստանի գործակալներ են կամ ՀԱԿ-ամերիկյան որևէ պետության գործակալներ են, ինչպես այս պարագայում մենք կարող ենք ենթադրել, որ այս մարդիկ առնվազն հակառուսական ազդեցության գործակալներ էին, պրոարևմտյան ազդեցության գործակալներ էին, եթե ոչ ուղիղ գործակալներ։ Արայք Հարությունյանը նաև հետաքրքիր, այսպես իր քաղաքական անցյալը, որը շատ կարճ պատմություն ունի, միջև իր նախարար, հետո վարչապետի աշխատակազմի ղեկավար դառնալը, նաև սերտ հարաբերությունների մեջ եղել թուրքական հասարակական շրջանակների հետ։ Արայք Հարությունյանը 2007-10 թվականներից այդ պաշտոնական կենսագրության մեջ կա, ներգրաված է եղել հայ-թուրքական հաշտեցման երիտասարդական նախաձեռնություններում։ Եվ սա շատ կարևոր է, այսինքն այդ թուրքական հետքը, թուրքական ազդեցության հետքը այս պարագայում կա նաև Արայք Հարությունյանի կենսագրության մեջ, և սա շատ կարևոր է հասկանալ, որովհետև մենք տեսնում ենք Հայաստանի քաղաքական դաշտում Արատ Միրզյան, Ռուբեն Ռուբինյան, Նիկոլ Փաշինյան, չգիտեմ, տարբեր գործիչներ, հիմա արդեն Արայիկ Հարությունյան, որը պետք է նախագահ դառնա, հստակ թուրքական հետք իրենց հասարակական գործունեության մեջ, հասարակական կենսագրության մեջ, եւ ըստ էության հիմա Արայիկ Հարությունյանը եւ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հասել են նրան, ինչը իրենք սովորում էին հայ-թուրքական այս հաշտեցման նախաձեռնությունների ընթացքում, այսինքն որ պետք է մոռանալ ցեղասպանություն, պատմության այդ արավիրքները, պետք է փորձել հաշտվել եւ լեզու գտնել իրար հետ։ Եվ հաջորդ կարևոր հանգամանքը, Արայիկ Հարությունյանը նշանակվեց կրթության և գիտության նախարար, կրթության, գիտության, սպորտի, մշակույթի նախարար 2018 թվականին, եւ հենց այդ ժամանակվանից էլ ի ցույց դրվեց իր որպես պաշտոնյա ոչ արդյունավետ լինելը, եւ հիմա կարծում եմ անգամ եթե հրապարակային չընդունեն, ցանկացած ԿՊԱ-ական ով իրենց ներքին խոհանոցին ծանոթ է, գիտի, որ Արայիկ Հարությունյանից դժգոհ են եղել գրեթե բոլոր նախարարության գրեթե բոլոր քաղաքական պաշտոնյաները, եւ մի մասը դուրս է եկել Արայիկ Հարությունյանի ժամանակ, կոնֆլիկտներ էին ունենում իր հետ, որովհետեւ այդ մարդը չի կարողանում թիմի ներսում աշխատել եւ անձնական ամբիցիաների խնդիր ունի, եւ անընդհատ նախարարության աշխատանքը, այսպես, պրավալի էր գնում զուտ իր անձնական ամբիցիաներից ելնելով, եւ այս մարդը նաեւ կոնֆլիկտային գործիչ է։ Արայիկ Հարությունյանի համար նաեւ անարժեք են ավանդական արժեքները, դրանք կլինեն հայկական կամ Հայաստանում բնակվող այլ ավանդական արժեքներ կրող փոքրամասնությունների, եւ Արայիկ Հարությունյանի նախարարի նշանակումը կարծեք թե սկսվեց Հայաստանի հայ առաքելական եկեղեցու հետ կոնֆլիկտով, եւ ըստ էության ի ցույց դրեց Արայիկ Հարությունյանի կերպարը, որ ինքը որևէ կերպ չի ընդունում եկեղեցին եւ եկեղեցու հետ կոնֆլիկտի մեջ է գտնվում։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ նախագահի պաշտոնում ինքը ստիպված պետք է լինի աշխատել Սփյուռքի համայնքների հետ, եթե նպատակ կա աշխատելու այդ համայնքներում, հիմնական ազդեցիկ դերակատարումը ունի եկեղեցին, եւ եթե նախագահը ապագա կոնֆլիկտի մեջ է լինելու եկեղեցու հետ, ապա հասկանալի է, որ աշխատանքը ոչ արդյունավետ է լինելու առնվազն Սփյուռքի հետ, եթե իրենք իրականում ուզում են աշխատել։ Արայիկ Հարությունյանը նաեւ, տեսեք, եկեղեցուն այդպես թիրախավորում էր, ավանդական կառույցները թիրախավորում էր, բայց շատ հետաքրքիր եւ տարօրինակ կապ ուներ ոչ ավանդական խմբերի հետ, օրինակ 2018 թվականի նախարար դառնալուց անմիջապես հետո Արայիկ Հարությունյանը ընդունել էր եւ հանդիպել էր տրանսվիստիտ մարմնավաճառ
Carabina anov haitni, dar hraparakayin inkh entunel e vor marmnavacharre yev entunel e vor transvestite kam transgender es tarberutyunere djvar haskanam, aynu aminayniv. Mi paragayum yev vor onak im anznakan orinakits yezdiakan hamayink het kapats khntir kar, portsumeyink handipel Arayik Harutyunyani het yev da ches statsvum, hens et nuyn zhamanaknerum. Pastoren, այս մարդը, որը մարմնավաճառ էր, շատ ավելի հանգիստ կարողացել էր գնալ և հանդիպել Արայիկ Հարությունյանի հետ, և նաև հետո գրառում էր արել, որ բավարարված է, Արայիկ Հարությունյան բավարարել է իրեն իր մտահոգությունները. Սա նաև ցույց է տալիս իր աշխարհընկալումը, Արայիկ Հարությունյան մերժում է ավանդական արժեքները և բավական լավ հարաբերություններ ունի ոչ ավանդական արժեքներ կրող մարդկանց, գործիչների, խմբերի, հանրույթների հետ։ Եվ որ ամենակարևորն է, գիտեք, Արայիկ Հարությունյանից դժգոհ են անգամ իր թիմի ներսում և իր կարողությունների զրոյականությունը փաստել են նաև իր թիմակիցները։ Ժամանակին YouTube-ում կար քաղաքացական պայմանագրի պաշտոնական էջ, որտեղ իրենք 2016-17 թվականի իրենց նիստերն էին, նիստերի տեսագրություններն էին դնում և բավական իբրև թե թափանցիկ էին աշխատում, և 18-ից հետո ես մեկ տեսանյութ կարողացա հասցնել պահել, դա Էդուարդ Աղաջանյանի կարծիքներ իր կուսակիցների մասին, այդ կուսակիցները այդ պահին ներկա են, և խոսում է այդտեղ նաև Արայիկ Հարությունյանի մասին, խնդրեմ լսել, որից հետո շարունակենք։ Եվ վերջապես Արայիկ Հարությունյան։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Արայիկը ԿՊ միակ անդամն էր, որ աշխատավարձ էր ստանում, իր ամբողջ օրը տրամադրելով ԿՊ գործունեությանը, նա ի պաշտոն է համարվում է վարչության ձախողման գլխավոր պատասխանատուն։ Եվ սրանք բլոկ բարեր չեն։ Արայիկը որպես վարչության նախագահ և որպես գլխավոր կազմակերպիչ պարտավոր էր հետևողականորեն կոորդինացնել այլ վարչության և կուսակցության անդամների գործունեությունը և ապահովել հստակ արդյունքներ։ Իհարկե, այն ժամանակ դեռևս այս տեսանյութի իմ կողմից վերահրապարակումից հետո քաղաքացական պայմանագրի կուսակցությունը փակեց այդ YouTube-յան էջը, ջնջեց բոլոր տեսանյութերը և ըստ էության ցավոք սրտեց արխիվը չմնաց, որովհետև այնտեղ բավական հետաքրքիր վեճեր կային, որոնք մնացել էին այդ արխիվում։ Եվ ինչպես տեսակ, Էդուարդ Աղաջանյանը խոսեց Արայիկ Հարությունյանի անկարողությունից, անգամ կուսակցական գործերում, կարիքը եղել է կուսակցության խորհրդի նախագահը, և Աղաջանյանը ցավ էր ապրում այն պատճառով, որ իրենց կուսակցությունից միակ վճարվող աշխատողը Արայիկ Հարությունյանն է եղել, Էդուարդ Աղաջանյանի խոսքով, և իրենք ափսոսում էին, որ այդ փողը տալիս են Արայիկ Հարությունյանին։ Եվ սա շատ առանցքային կետի հասանք, որովհետև տեսեք մարդիկ, որոնք իրենց անկեղծության ժամանակ, հա, խոսում էին մի մարդու անկարողության մասին, ափսոսում էին, որ նրան տալիս են 100 000 դրամ փող, աշխատավարձ, հիմա այդ մարդուն ուզում են վստահել պետության նախագահի պաշտոնը, տալ միլիոնների հասնող աշխատավարձ, և հասկանալով, որ այդ մարդը ոչինչ է, իրեն վստահել այդպիսի կարևորագույն պաշտոն։ Իհարկե, նորից, ինչպես հաղորդման սկզբում ասացի, շատերը կարող են ասել, դե Նիկոլ Փաշինյանի վարչապետության պարագայում կարևոր չէ, ով է նախագահ, իրականում կարող է այդպիսի կարծիք լինել, բայց ես կարծում եմ, որ նաև կարևոր է, որովհետև անգամ Արմեն Սարգսյանը, մի կողմ թողնենք այն ամբողջ բացական վերաբերմունքը, որ իր նկատմամբ ունենք, դրսում շատ պետության ղեկավարների համար ընկալելի մարդ էր, իրեն կարող էին հասկանալ, ինքը այդ մարդկանց լեզվով, ոչ թե ուղիղ, ասենք, անգլերենով կամ ֆրանսերեն, ռուսերենով, քաղաքական լեզվով խոսող մարդ էր, և այս մարդը կարող էր նաև, եթե այդ Փաշինյանը թույլ տար ուղղակի, կամ եթե այդ մարդը մտադրություն ունենար, կարող էր նաև օգտակար լինել Հայաստանի համար։ Ես չգիտեմ, դուք Հայաստանից շատ քիչ գործիչների կարելի է պատկերացնել, որ ասենք Միացյալ Նահանգների նախագահ Բայդենին կարող են հանդիպել, Բայդենը իրեն կճանաչի, 10-15 րոպե ոտքի վրա կզրուցեն, որ տարբեր երկրների ղեկավարներ իր հետ անձնական հարաբերություններ կունենան։ Արայիկ Հարությունյանին վստահեցնում եմ, միջև նախարար դառնալը անգամ իրենց հարևաններից շատերը չէին ճանաչում։ Հիմա պատկերացրեք, Արայիկ Հարությունյանը նախագահի պաշտոնում հայտնվում է որևէ պետության ղեկավարի կողքին, այսեք օրինակ Բայդենը, որ ունի այդպիսի առելի կենսագրություն, պետական
քաղաքական քաղաքնություն, այնպես մեծ կենսագրություն եւ կենսապորտ, իր կողքին հայտնում է Արայիկ Հարությունյանը եւ նա անգամ կարող է խնդրել իր հատուկ ծառայությունին հետաքրքրվել, թե այս մարդը ինչ կենսագրություն ունի։ Կարծում եմ ուղղակի մենք խայտառակության առաջ կանգնենք, որովհետեւ այս կենսագրությամբ Արայիկ Հարությունյանին նորմալ երկրներում անգամ որևէ նախարարության բաժնի պետի պաշտոնը չեն վստահի։ Իսկ Հայաստանում իրեն վստահում է նախագահի պաշտոնը, սահմանադրության երաշխավորի պաշտոնը։ Սա էլ շատ կարևոր է։ Եվ հիմա տեսեք, մյուս կողմից կենսագրություն չունեցող այս մարդը իր չունեցած կենսագրությունում էլ ընդգծված հակառուս գործիչ է եղել։ Ես իհարկե այն մոլորության մեջ չեմ, որ ռուսները միշտ ճիշտ են, իրենց չպետք է ընդդիմանալ, բայց ես բերեցի օրինակներ, չէ՞, ասենք Ռուսաստանի ներքին խնդրի հետ կապված բողոքի ակցիա անող մարդը Ռուսաստանի դեսպանատան դիմաց, հիմա նշանակվում է նախագահ։ Պարզ է, որ Հայաստան ռազմավարական դաշնակցի հետ Արայիկ Հարությունյանը ունենալու է զրոյական հարաբերություն և դաշնակցի կողմից զրոյական վստահության է արժանանալու, այսինքն եթե անգամ Արայիկ Հարությունյանը չնշանակվի և այդ աթոռը ուղղակի մնա ֆիզիկապես այդպես դատարկ նախագահի աթոռը, ապա վստահաբար մենք դրանից ավելի քիչ կվնասվենք, քան այդ աթոռին նշանակված լինի Արայիկ Հարությունյանը, որովհետև սա բերելու է մի իրավիճակի, որ աշխարհի անգամ ամենապրոհայկական երկրները ուղղակի չեն ուզելու շփվել Հայաստանի նախագահի հետ։ Մյուս կողմից սա բերելու է Հայաստանի քաղաքական միաբևեռության, այսինքն ամբողջ պետական համակարգի քպեացման և պետական իշխանության բարձագույն պաշտոնների են լինելու մարդիկ, որոնք առանց Նիկոլ Փաշինյանի ոչինչ են, ոչ մի բան չարժեն և չեն կարող բալանսավորել Հայաստանի արտաքին քաղաքական հնարավորությունները, այսինքն մենք չենք կարող ասել Արայիկ Հարությունյանը օրինակ լավ կապեր ունի Միացյալ Նահանգներում, այ տեսեք ինքը կարող է, չնայած որ հակառուս է, իր Միացյալ Նահանգների ուժեղ կապերով կարող է օգնել Հայաստանին, մենք չենք կարող ասել, որ Ալեն Սիմոնյանը ազդեցիկ կապեր ունի, ասենք Չինաստանում, այո, չնայած հակառուս է եղել կամ չգիտեմ հակաամերիկյան քաղաքականություն է վարել, կարող է բալանսավորել, աջակցություն բերել Չինաստանից, մենք չենք կարող ասել Նիկոլ Փաշինյանը կարող է որևէ տեղից աջակցություն բերել, այսինքն մենք ունենալու ենք Արայիկ Հարությունյանի նշանակմամբ մի իրավիճակ, որտեղ ունենալու ենք Նիկոլ Փաշինյան, որ հանուն իր իշխանության պատրաստ է սպասարկել բոլոր կենտրոններին, և ունենալու ենք, ասենք, ազգային ժողովի նախագահ, հանրապետության նախագահ, որոնք իրենց պաշտոններին մնալու համար պատրաստ են սպասարկել Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն Հայաստանը շատ լրիվ դուրս է մնում, անգամ անձնական ամբիցիաներ չեն ունենալու, որտեղ նրանք Նիկոլ Փաշինյանի ձեռքի տակ եղած գործիչներ են, և Փաշինյանը լավ գիտի ինչու է Արայիկ Հարությունյանին բերում, Արայիկ Հարությունյանը ըստ էության էլեկտրոնային կնիքի դեր է տանելու նախագահի պաշտոնում, և Փաշինյանի ցանկացած հրահանգ կատարող անգամ Արմեն Սարգսյանի չափ արժանապատվություն չունեցող մարդը այդքան չէ իջնի, ինչքան Արայիկ Հարությունյանը իջնի հանուն Նիկոլ Փաշինյանի։ Եվ որ ամենակարևորն է, եթե Նիկոլ Փաշինյանը սահմանադրական բարեփոխումներ իրականացնի, չակերտավոր ասած բարեփոխումներ, և ցանկանա գա և զբաղեցնի նախագահի պաշտոնը, Արայիկ Հարությունյանը այն մարդն է, որը Նիկոլ Փաշինյանի մեկ այսպես կոչով ուղղակի կթողնի այդ աթոռը, որպեսզի Նիկոլ Փաշինյանը գա և զբաղեցնի այս ակամ նախագահի պաշտոնը և իր իշխանությունը երկարաձգի ևս 7 տարով կամ փորձի երկարաձգել։ Պամփոփելով արձանագրենք, որ մենք Արայիկ Հարությունյանի ընտրվելու դեպքում ունենալու ենք ծայրահեղ հակառուս, արտաքին աշխարհում ճանաչում զրոյական վստահություն ունեցող մարդ, Նիկոլ Փաշինյանին 167%-ով ենթակա և հլու հնազանդ մարդ, սեփական ամբիցիաներ չունեցող, ավանդական արժեքներին դեմ և ոչ ավանդական արժեքների կողմնակից մի գործիչ, որը որևէ կերպ չի կարող հանդիսանալ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության երաշխավոր և պետության գլուխ։ Լավ մնացեք, կհանդիպենք։